Ինչպես են տնօրինվում Հայաստան համայնքական հիմնադրամի հոսքերով եկած գումարները։ Այդ գումարները, ասեմ ձեզ, որ տնօրինվում են միասնական որոշմամբ, քանի որ այս դրամահավաքը հայտարարվել է, համազգային դրամահավաքը հայտարարվել է միասնական որոշմամբ, կայացվել է որոշումը Հայաստանում եւ Արցախում, եւ նույն տրամաբանությամբ այդ միջոցները ծախսում են։ Իսկ ինչի վրա են ծախսում այդ միջոցները? Այդ միջոցները ծախսում են թիկուկի ամրապնդման համար։ Այդ միջոցները կարող են գնալ մեքենաների վրա, կարող են գնալ զինվորի կոշիկի վրա, կարող են գնալ մեր մարտերում վիրավորված եղբայրների եւ քույրերի բուժման վրա, այդ գումարները կարող են գնալ առողջապահական սարքավորումներ գնելու եւ տրամադրման վրա։ Այսինքն, թիկունքում ինչ անհրաժեշտ է, հումանիտար ուղղությամբ այդ գումարները ծախսվելու են։ Այնպես որ անհոգ եղեք, այդ գումարները ծախսվում են միասնական որոշումով, ոչ մեկ, այսինքն հիմնադրամից անհատապես ուղղակի որոշում չի կայացնում, այդ որոշումները կայացվում են միասնաբար եւ գումարները ծախսվում են միասնական որոշմամբ։ Սա շատ կարեւոր է, եւս մի հարց էլ մարդիկ միշտ հարցնում են կայքով հատկապես նվիրատվություններ անելուց, թե դժվարություններ են ունենում։ Այդտեղ դժվարություն չկա, եթե դուք մեկ անգամ ձեր կյանքում գոնե օնլայն առցանց գնում եք կատարել, նույն տրամաբանությունն է, եւ եթե չեք ուզում գրանցվել կայքում, օգտագործեք մեր մոտ դրված Facebook-յան եւ կամ Google-ի account-ները, հաշիվները, դրանցով մտեք մեր կայք եւ այնտեղ իրականացրեք ձեր նվիրատվությունները։ Եվ իմացեք այնտեղ, որ անպայման 3D verification կա, այսինքն երբ որ դուք կատարում եք վճարումը, ձեզ գալիս է SMS կոդ, այդ SMS կոդը ուղղակի պետք է դնեք էլի այդ կայքում, եւ դա ձեր վերջին քայլն է, որով ձեր գումարը կփոխանցվի Հայաստան համայնքական հիմնադրամին։ Եվս մեկ անգամ կոչեմ անում բոլորին ինքնուրույն նախաձեռնություններ սկսել տարբեր տեղերում եւ դրամ հայթայթել, դրամ հավաքագրել եւ ուղարկել Հայաստան հիմնադրամին։ Կոչեմ անում նաեւ բոլոր մեծահարուստներին, մեր հայրենակիցներին, ովքեր ապրում են թե Հայաստանում եւ թե դրսում, ակտիվ եղեք, եւ սա շատ կարեւոր է, սա մեր համար շատ անհրաժեշտ է, ուստի դրսևորեք այդ քայլը, արեք ձեր քայլը եւ գումար ձեր ուղղակի սրտի հանգստության համար գոնե գումարներ փոխանցեք Հայաստան հիմնադրամին, որովհետեւ սա համազգային շարժում է, եւ այս համազգային շարժումը, շարժմանը անմասն չպետք է մնա ոչ մի հայ։ Շնորհակալություն։